Առաջադրման մասով տեղեկություններ կան, որ դուք համաձայնվել եք սահմանադրական դատարան իշխանությունների հետ, քաղաքական իշխանությունների հետ պայմանավորվածություն եք ունեցել սահմանադրական դատարան գնալ միայն այն դեպքում, երբ որ դառնաք սահմանադրական դատարանի նախագահ։ Արդյոք նման պայմանավորվածություն եղել է, թե ոչ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում, որ այսքան համբերատարություն ունեցաք եւ սպասում եք եւ փորձում եք հանրությանը որոշակի տեղեկատվություն ներկայացնել սահմանադրական դատարանի դատավորի ընտրության գործընթացի հետ կապված։ Ասեմ, որ գործող սահմանադրությամբ էականորեն փոփոխվել է սահմանադրական դատարանի կազմը համալրելու ընթացակարգը, եւ ներկայումս այդ ընթացակարգի համաձայն սահմանադրական դատարանը պետք է ունենա նաեւ դատավորներ, որոնք առաջադրվում են դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ Մենք ունենք մեկ դատավոր առաջադրված եւ ընտրված՝ պարոն Արման Դիլանյանը, եւ հիմա հերթը երկրորդին էր վերաբերվում։ Եվ ընդհանուր ժողովը կարող է առաջադրել միայն եւ միայն դատավորների։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցին, արդյոք կամ որևէ պայմանավորվածություններ, որևէ նախնական քննարկումներ, պաշտոնապես հերքում եմ, պաշտոնապես հայտարարում եմ, որ այդպիսի քննարկումներ եւ հավաստիացումներ չեն եղել, չեն երկալող կարող լինել, որովհետև տեսեք, քանի գործընթաց պետք է անցնի թեկնածուն դատավորների ընդհանուր ժողով, դատավորների ընդհանուր ժողովում փակ գաղտնի քվեարկություն, փակ գաղտնի քվեարկության պարագայում X կամ Y անձի ընտրություն, երկրորդ փուլ ներկայացում թեկնածուին ազգային ժողովում, ազգային ժողովում փակ գաղտնի քվեարկություն եւ ընտրություն այդ քվեարկության արդյունքներով, եւ սահմանադրական դատարանի նախագահն էլ ըստ ներկայումս գործող կարգավորումների ընտրվում է սահմանադրական դատարանի դատավորների կողմից։ Դուք տեսեք, քանի փուլեր կան, արդյոք որևէ պայմանավորվածություն այս պայմաններում կարող է աշխատել, թե ոչ, եւ պաշտոնապես հայտարարում եմ, որևէ նման քննարկում կներեք ձեր տեխնատության հետ կապված ինչ պատասխանատվական եզրակացություն է տվել պարոն։ Թույլ կտավեք խոսքս ավարտեմ, նոր շարունակեք։ Ինչ եք հարցնում։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պատասխանատվական եզրակացություն է տվել ձեր տեխնատության։ Ուրեմն, հարգելի լրագրողներ, նախ այո, յուրաքանչյուր նման գործընթաց սկսելուց առաջ թեկնածուն պետք է լրացնի բարևարկության համապատասխան հարցաթերթի, որը եւ իմ կողմից կատարվել է եւ ներկայացվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությանը ես որևէ կերպ ծանոթ չեմ, չեմ էլ կարող ծանոթ լինել, որովհետեւ ըստ օրենքի ինքը, այո, ճիշտ ասացիք, գաղտնի է, եւ դա տրամադրվում է միայն ընտրություն կատարող անձանց։ Ես ընդամենը կարող եմ տեղեկացված լինել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ենթադրյալ կարծիքի մասին միայն այն կտորից, որը ես տեսել եմ մամուլով ձեր կողմից տրված նյութերում։ Բայց ձեր կողմից տրված, այսինքն մամուլում հայտնված տեղեկատվությունը այնպիսին է, որ ինձ մոտ խիստ կասկածներ է առաջացնում, թե արդյոք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից կարող էր նման որակի վերլուծություններ դրական էր լինել Հարգելի լրագրողներ, մի վարկյան, թույլ տվեք ես խոսքս ավարտեմ, եւ եթե որևէ բան ձեզ չի բավարարի, նոր հարցը կշարունակեք։ Ես ազգային ժողովի ամբիոնից ներկայացրեցի մասնավորապես մեկ օրինակ, Meltex SP-ի գործին վերաբերվող օրինակը, եւ իմ մոտ տարակուսանք էր առաջանում, արդյոք այն մարդիկ, ովքեր դատավոր խունտկարանին մեղադրում են խախտումներ թույլ տալու եւ հերոստանգերությունը փակելու մեջ, կարդացել են եվրոպական դատարանի համապատասխան վճիռը, թե ոչ։ Եվրոպական դատարանի համապատասխան վճիռը վերաբերվել է հետեւյալին, որ արդար դատաքննության իրավունքի որևէ խախտում դատավոր խունտկարանի գործով տեղի չի ունեցել։ Ընդհակառակը, դատավոր խունտկարանը, որը տնտեսական դատարանում էր այդ ժամանակահատվածում աշխատել, ինքը ստեղծել է համապատասխան միջավայր, զենքերի հավասարություն է ստեղծել կողմերի համար մրցակցելու տեսանկյունից։ Նրա
կողմերի ներկայացված բոլոր միջնորդությունները քննության են առնվել եւ միջնորդությունների պատասխան է տրվել։ Դատարանի արձանագրել է, որ հեռուստաընկերության լիցենզիայի դրամատիկ մերժելը հանդիսացել է միջամտության հեռուստատեսության տեղեկատվության եւ գաղափարներ տարածելու ազատության ու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակի։ Ես ներողություն եմ խնդրում, իսկ դուք ինքներդ կարդացել եք, ձեզ հասանելի դարձել է այդ եզրակացությունը։ Իսկ որտեղից է դա հասել։ Դե ախր եթե դուք գներեք, եթե դուք լսեցիք իմ խոսքի առաջին մասը, լսեցիք նաև երկրորդ մասը, թե ինչ էր հստակության հանձնաժողովի կարծիքի հետ։ Ես հանձնաժողովի կարծիքը չեմ կարդացել եւ հանձնաժողովի կարծիքը չեմ տեսել, իսկ այն ինչ որ արձանագրվել է մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճռում, դատավորի գործողությունների մասով որևէ բացթողում չի արձանագրված եւ ընդհակառակը ֆիքսվել է, որ արդար դատական իրավունքի որևէ խախտում տեղի չի ունեցել կոնկրետ դատավոր։ Դուք ասում եք, որ ամեկ փլյուս հեռուստաընկերության դիմում հարգելի լրագրողներ, Cinemax ընկերության այդպեսով նախապմերժել եք, այդպեսով նախապատվություն տալով պետրագիստրում այդ պահին չգրանցված արդյունս հեռուստաընկերությանը։ Ես չեմ կարող մեկնաբանել, թե այդտեղ ինչ է գրված։ Ես նորից եմ ասում, ես ծանոթ չեմ դրան։ Ես ներկայացնում եմ, կարող եք ծածել մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը ընթերցել։ Դատարանը չի կարող որակի իրականացումից հետո ձեր ընտրվելը, այսպես կասկածի տակ է դրվում, որովհետև այնտեղ կար նաև մի քաղաքացու հետ կապված գործի նկարագրություն, որտեղ դարձյալ իրավունքների խախտում է, արդար դատաքննության իրավունքի խախտում է արձանագրել մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Այսինքն այս իրականացությունը ձեր ընտրության վրա բացասական չի անդրադառնա։ Ես չեմ կարող գնահատականը տալ, ինչպես կանրադառնա, որտեվ այդ կարծիքը ընդհանրապես պատգամավորներին տրված կարծիք է եւ դա պետք է ուղղորդի պատգամավորներին, եթե պատգամավորները կգտնեն նաեւ իրենց հարցու պատասխանի ժամանակ չեն ստանա բավարարող պատասխաններ եւ կգտնեն, որ չէ, դա խոչընդոտ է ընտրությանը, ընտրությունը իրենցն է, ես չեմ կարող որևէ կերպ ներազդել այդ ընտրության վրա։ Դրանից եմ ներգրում անում, բայց մի հետ է նաև ձեր մի շարք որոշումների վճիռների արդյունքում ընդդեմ Հայաստանի որոշումներ է կայացել։ Սրանց հետ կապված ինչ կասեք, որոնց ուրեմն սրանց խոսքը գնում եզրակացության համաձայն։ Ես ընդհանրապես կարող եմ վերլուծել, թե մամուլում ինչ գործերի մասին էր խոսվել զուտ դրա հիման վրա։ Եվ խոսք գնում էր թեղուտի գործերի մասին, խոսք գնում էր նաև թեղուտի գործերի մասին, եւ եթե այն ինչ որ ֆիքսված էր մամուլում, վերցնեք կետ առ կետ վերլուծեք, կհամոզվեք, որ գործերի մի շարք կա, որ ընդհանրապես ես որևէ մասնակցություն չեմ ունեցել, մեկ գործերի մի շարք կա, որ ընդհանրապես պետք է վերլուծել, թե իրական խախտումը, եթե տեղի ունեցել, որ Ատյանի թերացումների արդյունքում է տեղի ունեցել։ Մենք պետք է հիշենք մեկ բան։ Այո, դատավորի մասնագիտական որակի մասին շատ ավելի լավ խոսում է նրա առաջին Ատյանում իրականացրած գործառույթները։ Իսկ ինչ վերաբերում է Վճռաբեկ Ատյանին, ապա Վճռաբեկ դատարանը ինքը կաշկանդված է բողոքի հիմքերով եւ հիմնավորումներով։ Նա չի կարող բողոքի հիմքերից եւ հիմնավորումներից դուրս գալ եւ փորձի լուծում տալ այն խախտումների վերաբերյալ, որ ինքն է տեսնում։ Ես նման տեղեկատվություն չունեմ որևէ մեկը ինձ վրա, որպես դատավորի որևէ ազդեցություն ոչ ունեցել է, ոչ էլ կարող էր ունենալ, եւ հավատացած եղեք, որ որևէ դատավոր որևէ մեկի քիմքին հաճո արդարադատություն չի իրականացնում։ Ես չեմ ընդունում այդպիսի դատավորի կերպարը։